Ֆորտունայի ուղիղ եթերում ենք շարունակում ենք ներկայացնել ազգային ժողովի արտահերտ ընտրությունների արդյունքները։ Այսպիսով Լոռու մարզի ընտրատեղամասերում 70%-ից ավելի ընտրատեղամասերում դեռևս չեն հաշվել վարկանիշային թեկնածուների քվեաթերթիկները։ Հիմա անդրադառնանք, թե ինչ պատկեր է գրանցվել Հայաստանի Հանրապետությունում, կապենք հաստատում Անահիտ Կարապետյանի հետ։ Անահիտ, եթերաժամանակը քոնն է, լսում ենք տեղեկությունները։ Հայաստանի տվյալների հաղորդման պայմաններին հավաքագրել ենք վերջին տեղեկատվությունը։ Հայաստանի արտահերթ խորհրդանական ընտրությունների նախնական արդյունքները ըստ 1267 ընտրատեղամասերից։ Հայաստանի հանրապետական կուսակցությունը 35436 ձայն է հավաքել, քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցությունը 5063, Հայ հեղափոխական դաշնակցությունը 31104, Իմ քայլը կուսակցությունների դաշինքը 522785 ձայն, Լուսավոր Հայաստան կուսակցությունը 48905 ձայն ունի, Քրիստոնյա ժողովրդավարական վերածնունդ կուսակցությունը 4066, ազգային առաջընթաց կուսակցությունը 2421, Մենք կուսակցությունների դաշինքը 14813 ձայն, Օրինադերկիր կուսակցությունը 7640 ձայն, Սասնա Ծրեր համահայկական կուսակցությունը 14220 ձայն, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը 62688։ Հարգելի հեռուստատողներ, հիշեցնեմ, որ սա ըստ 1267 ընտրատեղամասերի արդյունքներն են, Սարգիս։ Շնորհակալություն, տեղեկությունները ներկայացնում Անահիտ Կարապետյանը, ինչպես նշեցի, մոլորակ լրատվական ծառայությունը փորձում է ձեռք բերել տեղեկություններ նաև վարկանիշային ինտեգրացիոնների վերաբերյալ, սակայն 70%+ ընտրատեղամասերում դեռևս չեն հաշվել վարկանիշային ինտեգրացիոնների ընտրողների թիվը։ Հիմա կապենք հաստատում Վաչե Մատինյանի հետ, ով կներկայացնի Լոռու մարզում վերջին նորությունները։ Վաչե, եթերը քոնն է։ Սարգիս, տեղեկացնեմ, որ ժամը 1:40-ի դրությամբ կենտրոնական ընտական հանձնաժողով մշակել է քվեաթերթիկների 20%-ը։ Ըստ այդմ առաջատարը Իմ քայլը դաշինքն է, երկրորդ տեղում ձայների մեծամասնության Բարգավաճ Հայաստան կուսակցությունն է, որի ցուցանիշները անընդհատ նվազում են, երրորդ տեղում Լուսավոր Հայաստան կուսակցությունն է, Հայ հեղափոխական դաշնակցությունը զբաղեցնում է 4-րդ հորիզոնականը, և 5-րդ հորիզոնականը շարունակում է զբաղեցնել Հայաստանի Հանրապետական կուսակցությունը։ Մեզ հայտնի են նաև Վանաձորի ընտրատարածքային տեղամասերի տվյալները, 23-6 ընտրատեղամասում, որը ընդգրկում է քույրերի միավորման շենքը, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը հավաքել է ընտրողների 70 քվեն, Իմ քայլը դաշինքը հավաքել է 574 ձայն, Լուսավոր Հայաստանը 76, ՕՅԿ-ը 23, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը 64 ձայն, Վանաձորի թիվ 19.5 տարածքում գտնվող 23-9 ընտրատեղամասը տեղամասում Հայաստանի Հանրապետական կուսակցությունը հավաքել է ընտրողների 4 քվեն, քաղաքացու որոշումը 1 ձայն է ստացել, Հոյդան 44, Իմ քայլը դաշինքը 324, Լուսավոր Հայաստանը 17, մյուս կուսակցությունը ստացել են 0, բացի ՕՅԿ-ից նա 10 ձայն է ստացել և Բարգավաճ Հայաստանը 18 ձայն։ 23-10 ընտրատեղամասում Հանրապետական կուսակցությունը հավաքել է 38 քվե, քաղաքացու որոշումը 6, Հոյդան 4, Իմ քայլը դաշինքը 547, Լուսավոր Հայաստանը 64, ԿՎԺԿ-ն 2, ազգային առաջընթացը 0, Մենք դաշինքը 1, Սասնա Ծրերը 13 և Բարգավաճ Հայաստանը 44 ձայն։ 23-21 ընտրատեղամասում Հայաստանի Հանրապետական կուսակցությունը հավաքել է 50 քվե, քաղաքացու որոշումը 1, Հոյդան 6, Իմ քայլը դաշինքը 536, Լուսավոր Հայաստանը 63, ՕՅԿ-ը հավաքել է 5 ձայն, Սասնա Ծրերը 6 և ԲՀԿ-ն 62 ձայն։ Այս պահին ընթանում են նաև վարկանիշային թեկնածուների քվեների հաշման գործընթացը, որի տվյալները կներկայացնենք առաջիկա մեր թողարկումներում։ Սարգիս, շնորհակալություն, տեղեկությունները ներկայացնում Վաչե Մատինյանը։ Ես տեղեկացնեմ նաև, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը մշակել է ընտրությունների արդյունքների 12%-ը, որի արդյունքում խորհրդարան կգնան փաստորեն Իմ քայլը դաշինքը, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, Լուսավոր Հայաստան կուսակցությունը։ Հայաստանի Հանրապետությունում այս վարկյաններին գլխավոր ինտրիգն այն է, թե Հանրապետական կուսակցությունը, թե դաշնակցությունը կհավաքեն 5
5%-ից ավելի ձայներ և կհայտնվեն ազգային ժողովում։ Այժմ տեսնենք, թե ինչպիսի պատկեր է գրանցվել կենտրոնական ընտրական հանձնաժողովում, իսկ մեր հաջորդ հանդիպումը 30 րոպե անց է։